Երեկ Ռոմանոս Պետրոսյանը ինձ մի բան ասում, ես չեմ հավատում։ Այս մարդիկ Կալուգացի օլիգարխը հանդես էր գալիս որպես Հայաստանյայց առաքելական եկեղեցու պաշտպան, չէ՞։ Պարզվում է եկեղեցու վրա էլ են ավել հոսանքի փող գրել, տարել։ Մասնավորապես Կոտայքի մարզի հայորդաց տան վրա հիմա պարոն Պետրոսյանը ինձ ներկայացրեց, որ արդեն փորձաքննությամբ հաստատված, որ Կալուգացի օլիգարխը Կոտայքի Հայաստանյայց առաքելական Սուրբ Եկեղեցու Կոտայքի թեմի հայորդաց տան վրա, որը եկեղեցու կազմակերպությունն է, հոսանքի ավել փող է գրել։ Մի հատ էլ ասում են մենք բարեգործություն ենք արել բանակի նկատմամբ։ Զորամասերի վրա ավել հոսանքի փող են գրել, այդ մարդիկ գրպանել։ Այսօր էլ բերել են որպես ընտրակաշառք, ուզում են ժողովրդին բաժանել։ Դպրոցի ու մանկապարտեզի վրա հոսանքի ավել փող են գրել։ Հիմա էլ ասում են բանա անվճար է լինելու։